Պատմության մեջ ամեն ժողովուրդ ունենում է վերակներ եւ անկումներ։ Վերակները վերում են հզոր պետությունների ու տերությունների ստեղծման, մշակութային մեծ արժեքների կերտման։ Անխուսափելի են նաեւ անկումները, որոնց ժամանակ, եթե ժողովուրդն իր մեջ ուժ եւ կամք չի գտնում ինքնափրկումի, վերանում եւ լքում է պատմության ասպարեզը։ Հայոց պատմության ամենամեծ անկումը սկսվեց 14-րդ դարից։ Վերջին Կիլիկիա հայոց թագավորության անկումից հետո 6 տարի պետություն չունենալուց եւ կոտորածների ու ցեղասպանության ենթարկվելուց հետո թվում էր, թե հայերն էլ կանցնեն վերացած ժողովուրդների շարքը, սակայն տեղի ունեցավ հակառակը։ 19-րդ դարավերջին եւ 20-րդ դարասկզբին ի հայտ եկավ նվիրյալ հերոսների համաստեղություն, որը հնարավոր դարձրեց անհնարին թվացողը։ 1918 թվականին վերականգնվեց հայոց անկախպետությունը։ 1920 թվականին ստեղծված խորհրդային Հայաստանը թեպետ կիսանկախ էր, բայց ամրապնդեց հայոց մեջ պետականության կրողի հոգեբանությունը, և 1880-90 թվականներին ոտքի ելավ նոր հերոսական մի սերունդ, որը ոչ միայն վերականգնեց հայրենի երկրի անկախությունը, այլև օտարի տիրապետությունից ազատագրեց հայրենի Արցախ և Սյունիք աշխարհների հողերը։ Այդ հերոսական սերնդի լուսավոր ներկայացուցիչներից մեկն էր Վարդան Դալլաքյանը։ Վարդան Դալլաքյանը ծնվել է 1969 թվականի մարտի 25-ին Նոր Հաչնում։ Միջնակարգ կրթությունը ստացել է տեղի դպրոցում։ 1987-89 թվականներին ծառայել է ԽՍՀՄ զինված ուժերում, մասնակցել Աֆղանստանի պատերազմին, պարգևատրվել բազմաթիվ շքանշաններով։ Վերադառնալով հայրենիք, Վարդանն աֆղանական պատերազմում ձեռք բերած փորձը կիրառեց Արցախյան ազատամարտում։ 1990 թվականին, անդամագրվելով Նոր Հաչնի ջոկատին, Վարդան Դալլաքյանը մասնակցեց Նոյեմբերյանի շրջանի Դովեղ և Բարեկամավան գյուղերի պաշտպանությանը։ Նույն թվականի ամռանը նա ընդունվեց Երևանի Պետական Համալսարանի Պատմության ֆակուլտետ, ուսմանը զուգահեռ շարունակելով մասնակցությունը հայրենիքի պաշտպանության սուրբ գործին։ 1990 թվականի հոկտեմբեր-դեկտեմբեր ամիսներին Վարդան Դալլաքյանը Նոր Հաչնի ջոկատի կազմում մեկնում է Շուշիի շրջան և մասնակցում Բերդաձորի ենթաշրջանի գյուղերի պաշտպանության մարտերին։ Աֆղանական պատերազմի մասնակից ընկերների հետ կազմելով ջոկատ, Վարդան Դալլաքյանը 1991-93 թվականներին մասնակցում է Կարմիրի շրջանի Վահան և Ճամբարակ գյուղերի պաշտպանությանը։ 1994 թվականի հունվարին Նոր Հաչնի ջոկատի կազմում Վարդանը մասնակցում է Քարվաճարի շրջանի ազատագրման մարտերին։ Թշնամին բազմակի գերակշռող ուժերով փորձում էր հյուսիսից ճեղքել և սեպ խրել հայկական երկու հանրապետությունների միջև։ Սակայն թշնամու ծրագրերը ձախողվեցին և ձախողվեցին շնորհիվ հայ մարտիկների անձնազոհության։ Այդ անձնազոհ մարտիկներից մեկն էր Վարդան Դալլաքյանը։ Նա զոհվեց 1994 թվականի հունվարի 31-ին Եղեգնուտ, նախկինում Խամշլու գյուղի մատույցներում։ Այդ օրը զոհվեցին և անմահացան Նոր Հաչնի ջոկատի 7 հերոսներ։ Վարդան ընկերների հետ հուղարկավորվեց Նոր Հաչնի հերոսների պանթեոնում։ Նրանց զոհվելու վայրում այսօր հուշաքար է տեղադրված։ 1999 թվականի սեպտեմբերի 20-ին Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով Վարդան Դալլաքյանը հետմահու պարգևատրվեց Արիություն մեդալով։ Վարդանը հետմահու պարգևատրվեց 1992-94 թվականների մարտական գործողությունների մասնակից, Նոր Հաչնի ջոկատ և այլ հուշամեդալներով։ Վարդանի մասին հրատարակվեցին բազմաթիվ հոդվածներ և նյութեր։ Վարդան Դալլաքյանը զոհվեց, երբ Մայր Բուհի պատմության ֆակուլտետի 4-րդ կուրսի ուսանող էր։ 2009 թվականին Երևանի Պետական Համալսարանը իր լսարաններից մեկն անվանակոչեց հերոս ուսանողի անունով։ 2019 թվականին լրացավ Վարդան Դալլաքյանի ծննդյան 50 տարին։ Այդ 50-ից առաջին 25-ը Վարդանի ապրած երկրային կյանքի տարիներն են, իսկ երկրորդ 25-ը նրա անմահության մեկնարկի առաջին քառորդ դարը։